Եթերում հոկտեմբերի 7-ի գեղամա օրլրատվականի հատուկ թողարկումն է, բարև ձեզ։ Հոկտեմբերի 6-ին հակառակորդը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտաքին գործերի նախարարների հայտարարությանը հաջորդած հարաբերական անդորը օգտագործել է վերախմբավորում կատարելու համար եւ անցել հարձակման ռազմաճակատի հյուսիսային եւ հարավային ուղություններում։ Հակառակորդի գործողությունները վտանգ են ներկայացրել նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության տարածքի համար։ Պաշտպանության բանակի մարտիկները հուժկու հակահարվածներով չզոհացրել են ադրբեջանական զինուժի առաջխաղացման բոլոր փորձերը։ Մարտերի ընթացքում ոչնչացվել է մեծականակ կենթանի ուժ, զրահատեխնիկա, հրետանային միջոցներ, այլ սպառազինություն եւ ռազմական տեխնիկա։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումներին հաջողվել է նաեւ էապես բարելավել սեփական մարտակարգերը։ Գիշերվա ընթացքում հակառակորդը առաջխաղացման փորձ է կատարել նաեւ հարավ-արևելյան ուղությամբ։ Հակառակորդի գրոհող ստորաբաժանումները ոչնչացվել են հրթիռահրետանային կրակով։ Առավոտյան 6:30-ի սահմաններում պաշտպանության բանակի ստորաբաժանումների հերթական հրթիռահրետանային հարվածը հանգեցրել է հակառակորդի խմբավորման բարոյալեկմանը եւ խուճապահար փակուստին։ Հակառակորդը մարտադաշտում է թողել ավելի քան 60 զոհ, մի քանի տասնյակ խոցված եւ սարքին տեխնիկա։ Խոցվել է նաեւ հակառակորդի վարելիքակսուկային նյութերի խոշոր պահեստ։ Ի հավելում են ավելի վաղ հրապարակված այս տեղեկության հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հաղորդել է, որ 3:14-ի սահմաններում պաշտպանության բանակի հատուկ նշանակության ստորաբաժանման եւ կամավորական շարժում հասարակական կազմակերպության ջոկատի ակտիվ մասնակցությամբ հյուսիսային ուղությամբ կազմակերպել է հակագրոհ եւ հետ է վերադարձվել Վարանգաթաղ Լուլասաս կոչվող բարձունքը։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հրապարակել է հոկտեմբերի 6-ի ժամը 21-ի դրությամբ Ադրբեջանի կորուստների վերաբերյալ ամփոփ տեղեկություն, ըստ որի Ադրբեջանի կորուստներն են 127 ATS, 16 ուղղաթիռ, 17 ինքնաթիռ, 416 զրահատեխնիկա, 4 Սմերչ, 3754 զոհ։ Գիշերվա հրթիռակոծության հետևանքները Ստեփանակերտում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հանդես է եկել հայտարարությամբ, որում ասված է. Ադրբեջանի տարածքից հայկական բնակչության դեմ զինված հարձակումներին մասնակցում են վարձկաններ, ահաբեկչական խմբավորումների անդամներ։ Դրանք Ադրբեջան տեղափոխված ըստ աղբյուրների հիմնական մասի հազարավոր վարձկաններ են, որոնց թվում կան նաև իգիլի հետ առնչություն ունեցողներ, ու ըստ արձանագրված տվյալների նրանք ուղարկվել են Թուրքիայի կողմից, Լիբիայից ու Սիրիայի հյուսիսային հատվածից։ Այս մասին ակնհայտորեն վկայում են Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի անկախ քննության արդյունքներով հավաքագրված ապացույցները։ Դրանք առավելապես օբյեկտիվ ապացույցներ են, այսինքն լուսանկարների եւ տեսանյութերի մասին, եւ սա տեղի է ունենում Եվրոպայի խորհրդի տարածքում։ Միջազգային հանրության ուշադրությունը եւս մեկ անգամ վճռականորեն հրավիրում եմ այս ծայրաստիճան վտանգավոր հանցավոր երևույթի վրա։ Դա հրատապ քայլերով չկանխելու դեպքում արդեն իսկ խաղաբնակչության համար առաջացած հումանիտար աղետը վտանգավոր է ողջ տարածաշրջանի համար, դա սպառնալիք է անվտանգությանը, խաղաղությանն ու մարդու իրավունքների ողջ համակարգին։ Սա ամրագրված է ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 2019 թվականի սեպտեմբերի 26-ի 42-9 բանաձևում որպես հիմնարար պահանջ։ Հավաքագրված տվյալները վաղը կուարկվեն միջազգային գործընկերներին
բոլոր անհրաժեշտ ձևաչափերով։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը շարունակում է աշխատել 24 ժամյա աշխատանքային արտակարգ ռեժիմով, ապահովվում է սերտ համագործակցություն Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը զգոնության կոչով դիմել է քաղաքացիներին։ Վերջին օրերին Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ահազանգեր է ստանում այն մասին, որ նախարարության անունից հանդես եկող քաղաքացիների խումբ այցելում է Արցախից Հայաստանում ժամանակավոր կացարաններում հանգրվանած քաղաքացիներին, ինչպես նաև այն մարդկանց, ովքեր հյուրընկալել են Արցախցի մեր հայրենակիցներին։ Նախարարության անունից հանդես եկող մարդիկ պահանջում և լուսանկարում են Արցախի քաղաքացիների անձնագրերը։ Բացի դրանից, նախարարության անունը շահարկող խարդախները կացարանով ապահովման կամ տրանսպորտային հարցերը լուծելու համար Արցախցի մեր հայրենակիցներից գումար են պահանջում։ Խնդրում ենք, զգոն եղեք, որևէ մեկին թույլ չտաք նկարել ձեր անձը հաստատող փաստաթղթերը։ Պետական կառույցների անունից հանդես եկող յուրաքանչյուր քաղաքացուց պահանջեք դրա մասին հավաստող վկայական ներկայացնել։ Յուրաքանչյուր նման դեպքի մասին ահազանգեք ոստիկանություն 102 ռազմական դրության թեժ գիծ 117, անհնարինության դեպքում դիմեք ձեզ հյուրընկալած տեղացիներին։ Եվ հիշեք, պատերազմի հետևանքով առաջացած սոցիալական խնդիրների լուծման համար զանգահարեք 117, մի վճարեք ձեզ աջակցություն խոստացող որևէ անհատի։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը ժամը 13:15-ի հրապարակմամբ տեղեկացրել է, որ Արցախի պաշտպանության բանակի փայլուն իրականացրած գործողությունների արդյունքում ադրբեջանական բանակի կենսական կարևորության հերթական մեծ պահեստն է ոչնչացվել։ Եվ այս թողարկման վերջում տեսանյութ հայրենիքի պաշտպանության առաջնագծում։ Արցախ երեք հայ ժողովուրդ ջան, մենք ամուր կանգնած ենք սահմանին, միշտ հաղթելու ենք, հիշեք։ Ժողովուրդ ջան, բարև, դուխով կացեք, ստեսակ Օշնիա, Վարշավի մտածեք, մեր պես տղեկ ու լիքը, ով ստերում կանած ու ապշե։ Ամուր ենք, դուխերը ստեղնա, ոչ մի բանի պակաս չկա, շատ չի քաշել, ուսավոր է ձեղնա, լավ մնացեք։ Ամեն ինչը լավ անելու, մինչև վերջը գնալու ենք, ունեցեք անել, որ մինչև հայ ազգը միշտ էլ ապրի ու բալել լավի։ Ժողովուրդ ջան, Վարշավի մտածեք, սաղ դրությունը մեր ձեռնա, ամեն ինչ լավ անելու, դուխով մենակ, Աստված սաղի սետա։ Դուխով գնալու ենք մինչև առաջ։ Ժողովուրդ ջան, ես ահ բուլիկներն ես ասել, ասել եմ վերցի շատ են ամեն ինչի համար, ինչը դուք կարում եք հասցնեք մեզ, դաժեն ամենաչնչինը, շնորհակալ ենք սաղիցդ անհատական։ Շունթալյաթին դարին հողը, լուրը տարա պորի կմորը, կեց է հայոց կամավորը գինիլից, հանգել ջան գինիլից, խմողած սանուշ, անուշ, խմողած սանուշ, կեց է դաշնակ կամավորը գինիլից, հանգել ջան գինիլից, լից, լից, խմողած սանուշ, անուշ, խմողած սանուշ, հայրս մայրս ինձ ծնեցին, երագույնը պատատեցին, հայոց ազգին նվիրեցին գինիլից, հանգել ջան գինիլից, խմողած սանուշ, անուշ, խմողած սանուշ, խմողած սանուշ, անուշ, թող ազար անուշ։ Եթերում Գեղամաուր լրատվականի հատուկ թողարկումներ, խաղաղություն մեր երկրին։